4-րդ տոն պոլիկլինիկան տեղակայված է տարածքային առումով Մուրացյան հիվանդանոցի առաջի հարկում եւ մենք օգտվելով դրանից կատարում ենք շատ ավելի ընդլայնված գործառույթներ, քան սովորական տոն պոլիկլինիկաները։ Օրինակ հիմնականում մենք ընդունում ենք երեխաներ 0-ից 18 տարեկան ամբողջ հանրապետությունից եւ պետպատվերի շրջանակներում եւ վճարովի, ինչպես որ ունենք մենք չափորոշիչներ, բայց առավելությունը նաեւ նա է, որ ստացիոնարում գտնվող բոլոր բաժիններում երեխաները, որոնք գտնվում են 3, 4, 5 օր եւ ավելին, նաեւ սպասարկում են մեր կողմից եւ ատամիցավ եւ ընդհանուր լորձաթաղանթի հիվանդություններով։ Դա մակաբուժական բաժիններից են, էնդոկրին բաժանմունքից են, տրավմատոլոգիայից, վիրաբուժական, մեր բոլոր այն բաժանմունքները, որոնք կան Մուրացյան հիվանդանոցում։ Շատ կարևոր է իհարկե նաև մեկ բան, որ ես ուզում եմ շեշտեմ, մեր անձնակազմը մանկական ստոմատոլոգներ են հիմնականում, բայց նաև մենք ընդունում ենք և մեծահասակների, հանդիսանալով ուսումնական բազա այստեղ նաև ուսուցանում են և ուսանողներ, և օրդինատորներ, հնարավորինս բոլորը ընդգրկվում են այն պրոցեսների մեջ, այն գործունեության մեջ, որը մենք իրականացնում ենք, իսկ մենք իրականացնում ենք ատամների բուժում լիարժեք և բոլոր ախտորոշումները հիմնականում, և ունենք այդ բոլոր մասնագետները, որոնք դա իրականացնում են։ Մի կարևոր գործառույթ, որը կատարում ենք, անհամեստություն չլինի ասեմ, միակը Հայաստանի Հանրապետությունում, դա ընդհանուր ազգայացումով Բերանի խորոչի սանացիան է։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է մեկ օրում լրիվ լիարժեք և բուժել և հեռացնել բոլոր ատամները։ Իհարկե դա այն երեխաներն են, որոնք ունեն վախի անհաղթահարելի զգացում, բոլոր տարիքի, էլի 0-ից 18, դա նշանակում է այն երեխաներ, որ կաբինետն էլ չի մտնում, բժշկին էլ չի ենթարկվում, ոչ մի բուժական միջամտություն չի թույլ տալիս և ունի մեծականակ հաղթահարված ատամներ։ Դա նաև այստեղ ընդգրկված են եւս միակը հանրապետությունում, որ դա իրականացնում ենք անվճար, մոռացադաշեշտ եմ, դա այն երեխաներն են, որոնք ունեն նևրոլոգիական տարբեր հիվանդություններ, սկսած ամենաթեթև աուտիզմից մինչև զարգացման գլոբալ հապաղումը, լուրջ աուտիկ երևույթներով, էպիլեպսիայով, մանկական ուղեղային կաթվածով, որոնք որ չեն խոսում այն երեխաները, որոնք ունեն սրտի առատներ, այն երեխաները ունեն տարբեր խանգարումներ, այդ բոլորին մենք բուժում ենք, իրականացնում ենք այդ ընդհանուր ազգայացումով սանացիան համատեղ դիմացնոտային բաժանմունքի հետ։ Շատ կարևոր եմ համարում մի բան շեշտեմ, որ ուզում եմ դիմեմ մեր բոլոր ծնողներին, որոնք փոքրիկ այցելուների հետ գալիս են մեզ մոտ, խնդրում ենք, երբ որ երեխային մոտ դուք անգամ տեսնում եք մի թեթև մթագնում ատամների կարծր հյուսվածքների, մի փոքր կոտրվածք, մի փոքր ախտահարում, անմիջապես դիմեք մեզ, որովհետև ուշ դիմելու դեպքում ստացվում է, որ երեխան 20 կատնատամից 12-ից, 14-ից, 15, 16 ավել ատամներ ախտահարում են, այն կարգի, որ երեխան զրկվում է ծամելու կարողությունից, իսկ դա նշանակում է, որ սնունդը գունդ-գունդ կուլ է տալի, դա նշանակում է ստամոքսային հիվանդություններ, դա նշանակում է լրիվ բարդ իրավիճակ։ Այնպես որ խնդրում եմ դիմեք մեզ, մենք միշտ պատրաստ ենք, մենք սիրում ենք մեր գործը, մենք նվիրյալ ենք։